հայտնարարական ոլորտում օդամղիչների եւ օդափոխիչների տեղադրման աշխատանքներում մեծ ներդրում ունեցող Վենչ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունն արդեն 5 տարի իր ակտիվ գործունեությունն է ծավալում։ Այս տարիների ընթացքում ընկերությանը հաջողվել է բարձրակարգ սպասարկման միջոցով իրականացնել ինժեներական աշխատանքների արդյունավետ լուծում։ Ընկերությունը հիմնադրվել է 2004 թվականին, ակտիվ գործունեությունը սկսել է 2006 թվականից, բայց ջերուսման օդափոխության և օդորակման համակարգերի բնագավառում սկսեց ակտիվ աշխատել 2010-11 թվականներից։ Մի շարք պրոյեկտներ ունենք արված, ինչպես պետական, այնպես էլ մասնավոր և միջազգային կազմակերպությունների հետ համատեղ։ Ունենք բավականին լուրջ պրոյեկտներ կատարված հենց ջերուսման օդափոխության և արտացման համակարգերի մասով, որը որ մեզ բերեց 1+1 պատվիրատու կամ 1+2 պատվիրատու սկզբունքով։ Ընկերությունն առաջարկում է հետևյալ ծառայությունները. ճարտարապետություն և դիզայն, նախագծում, շինարարություն, վերանորոգում և հարդարում, ինժեներական համակարգեր, սպասարկում, վերահսկում և աուդիտ։ Բոլոր սարքավորումները, որոնք որ մեր կողմից ներկայացվում են, ունեն Եվրովեն սերտիֆիկատ, այսինքն ոչ միայն սերտիֆիկատը որպես փաստաթուղթ, այլ նաև բավականին շատ շինություններ են կառուցվել։ Ես կարող եմ նշեմ մենակ այն, որ նույն Կլինտ ապրանքանիշը ներկայացել է BMW, Porsche, մի շարք այլ խոշոր ընկերությունների սառեցման և ջեռոցման համակարգերում։ Վենջի բոլոր մասնագետները ստացել են բարձրագույն կրթություն և շինարարական ոլորտում ունեն երկարամյա փորձ։ Արդյունքում պատվիրված աշխատանքներն իրականացվում են բարձր որակով ամրագրված սեղմ ժամկետում։ Ներկայացնում մեր արտադրանքը սաղոթատարներ են, տեսնում եք տարբեր տեսակի ուղանկյուն, կլոր, աղմկախլացիչներ, դեֆլեկտորներ, մի խոսքով բոլոր էլեմենտները, որոնք որ անհրաժեշտ են օդափոխության համակարգերի կառուցման համար։ Նաև ներկայացված են մեր կողմից առաջարկվող ջերմամեկուսիչ նյութերը և նրանց համակցող դետալները, նաև ջերմափոխանակիչներ, սառը և տաք ռեժիմներում աշխատող եռակալփականներ, փականներ, ավտոմատիկա և այլն։ Նաև սարքավորումներից կուզենայի նշեի մեր ամենակարևոր և նորությունը մեր շուկայում, սա VRF համակարգի տեսակ է, ամենաէներգաէֆեկտիվ, ամենացածր աղմուկ ունեցող սարքավորումներ և ճկուն համակարգ է բավականին։ Հայաստանում մենք առաջինը ներդնելուց հետո 3 տարի առաջ մենք փորձեցինք ինքներս համոզվենք, արդյոք գործարանային տվյալները ճիշտ են, արդյոք գործարանային տվյալները ապահովում են այն ցուցանիշները, որոնք որ ներկայացվում են։ Եվ այսօր մենք վստահությամբ կարող ենք ներկայացնել այս ապրանքը, սարքավորումը որպես հուսալի, որպես գնողունակության հարմար ապրանքանիշ և սարքավորում։ Բոլորովին նոր տեխնոլոգիա է, 80%-ից ավելը մայր գործարանի արտադրանքն է, մնացած 20%-ը դա հանրաճանաչ Danfoss, Copeland, Bitzer ընկերությունների կողմից ներկայացրած արդեն սարքավորումներն են, Hitachi, և բացի այդ ունենք իհարկե ֆանկոյլներ, կանալային տիպի, հատակային տիպի, ներկայացնում ենք նաև Clint ապրանքանիշը, որը որ ներկայանում է Chiller ֆանկոյլ համակարգերով, հիմնականում ջրով աշխատող, որտեղ շատ անգամ շփոթում են մեր հաճախորդները, և ամենակարևոր գրավականն այն է, որ մենք տալիս ենք 1-3 տարի երաշխիք և կենցաղային մոդելներին և բնականաբար արդեն արտադրական տարածքներին և շինությունների համար նախատեսվող։ Ես կարող եմ նշեմ, որ Հայաստանի Հանրապետությունում տեղադրված են բավականին շատ սարքավորումներ և Chiller ֆանկոյլ և VRF համակարգերի և կանալային սարքավորումները Freon-ով աշխատող, այսինքն կարելի է ասել, որ ամբողջ տեսականի, որը որ ներկայացված է բրենդի կողմից, մեր կողմից սարքավորումները տեղադրվելուց հետո ուսումնասիրություն է անցկացվել, որպեսզի համոզվենք, արդյոք դրանք համապատասխանում են գործարանային տվյալներին, թե ոչ։ Եվ այսպիսով մենք արդեն որպես նոր շուկայում նոր ընկերություն կարողանում ենք ներկայացնել նոր ապրանքանիշը, նոր տեսքով, նոր ворակով և ամենալավ կողմից։ Շինարարություն և ինտերիեր 2016 ցուցահանդեսը Հայաստանում անցկացվող ամենամեծ միջազգային մասնագիտացած ցուցահանդեսներից մեկն է։ Ցուցահանդեսին մասնակցում էին բնագավառը ներկայացնող ավելի քան 120 տեղական և արտասահմանյան կազմակերպություններ Ռուսաստանից, Վրաստանից, Իրանից և այլ երկրներից, որոնք սպառողին ներկայացան ոլորտի նորամուծություններով։ Վենջ ընկերությունը ցուցահանդեսի անդրանիկ մասնակիցներից էր։ Բնականաբար ոչ ամբողջ տեսականին է ներկայացված ցուցահանդեսին, մենք որոշեցինք ինժեներական համակարգերի մի ճյուղով ներկայանալ։ Ամենակարևորը, որ մենք ուզում ենք ներկայացնել մեր պատվիրատուներին
այն ծառայությունները, որոնք որ կլինեն իսկապես որակյալ, որոնք կլինեն նպատակային եւ երբևիցե խափեությամբ չզբաղվի ընկերությունը, որովհետեւ սա ինժեներական բնագավառ է, որը որ պետք է հպարտորեն ցանկացած աշխատակից հպարտանա, որը ինքը ինժեներ է եւ կարողանում է ներկայացնել ինչ որ մի ընկերություն։ Promexpo ընկերության կողմից նախաձեռնած ցուցահանդեսը մասնակիցներին ու այցելուներին հնարավորություն ընձեռեց գործնական կապեր հաստատել միմյանց հետ։ Ընկերության տաղավարն առանձնանում էր իր ինքնատիպությամբ, դիզայներական յուրահատուկ լուծումներով։ 3 օրերի ընթացքում տաղավարը մշտապես մարդաշատ էր։